Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր մեր հերթական կիրակնօրյա հաղորդումն է եւ այսօրվա մեր զրույցի մասնակիցներն են դիվանագետ, պատմաբան, քաղաքագետ պարոն Արա Պապյանը, ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խմբի անդամ պարոն Չուկասյանը, Գարեգին եւ առաջին անգամ մեզ միանում է Միացյալ Նահանգներից մեր հայրենակից պարոն Գուրգեն Մխիթարյանը եւ քանի որ նա այսօր առաջին անգամ է մասնակցում մեր զրույցին, ապա ես կարծում եմ ճիշտ կլինի առաջին հարցը ուղղեմ իրեն։ Ինչպես է կարծում, պարոն Մխիթարյան, Սփյուռքը ինչպես է տեսնում Հայաստանը որպես կայացած պետություն, թե դե յուրե անկախ, բայց դե ֆակտո կախյալ։ Ձեր կարծիքով ինչպիսին է այսօրվա Հայաստանը։ Միանշանակ չեն կարող ասել, ես չեմ ուզում ամբողջ Թուրքիանից միանշանակ այդ հարցին պատասխանեմ, բայց մի մասի, որին ես շփվում եմ եւ մեր կազմակերպության ներքո մենք քննարկումներ ենք անում, այդ մարդկանց անունից կարող եմ մի փոքրիկ ասել, որ կախվածությունը մենք տեսնում ենք։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանը շատ կախված է եւ միակողմանի կախվածություն ունի Ռուսաստանից։ Նա հավասարաչափ չէ իր արտաքին քաղաքականությունը վարում եւ շատ է շեղված դեպի Ռուսաստան, դա ակնհայտ երևում է եւ կարծում եմ շատ-շատերը Սփյուռքում դա տեսնում են։ Պարոն Չուկասյան, ունեք ավելացնելու բան, դե մենք ձեզ հետ հաճախ ենք շփվում, ձեր կարծիքը մոտավորապես պատկերացնում ենք, բայց ես կարծում եմ, որ պարոն Մխիթարյանն էլ հետաքրքիր կլինի լսել մեր այստեղից մեր կարծիքը, մեր տեսակետը։ Նախ իհարկե Սփյուռքը շատ բազմաշերտ երևույթ է եւ կա հին Սփյուռք, նոր Սփյուռք, Մերձավոր Արևելքյան Սփյուռք, Միացյալ Նահանգների Սփյուռք, Ռուսաստանի Սփյուռք, այս ամբողջը բավական մեծ բազմազանություն է ստեղծում անկալումների, այդ իմաստով խոսել ընդհանուր պատկերացման մասին իսկապես հնարավոր չի, երևի այդպիսի ընդհանուր պատկերացում էլ չկա, սակայն ես կարող եմ իմ տպավորությունս ասել, այն հատկապես հեռահաղորդակցության այս դարում, քանի որ հնարավորություն կա այսպիսի ուրեմն Skype-ով կամ Zoom-ով տարբեր հաղորդումներ ես տեսնում, որտեղ սփյուռքահայ տարբեր ալիքներ են եւ այլն, այն ինչ որ մենք կարողանում ենք լսել այդ բազմազանության մեջ, ես կարող եմ իմ համար առանձնացնել հետեւյալը, որ արևելյան Եվրոպայի եւ Խորհրդային Միության տարածքում գտնվող Սփյուռքը, որը ուրեմն այդ տեսել է Խորհրդային Միության անկումը եւ տեսել է տրոհումը դրանից հետո ապագաղութացման ընթացքը, նրանց ընկալումներում հստակորեն այդ ապագաղութացման գործոնը շատ ավելի հստակ է գծագրվում իրենց գիտակցության մեջ, իրենք շատ լավ հասկանում են, որ Հայաստանը գտնվում է ապագաղութացման գործընթացի մեջ, որ վերջի 30 տարիների ընթացքում, իսկ արևմտյան Սփյուռքը, որը ձևավորվել է տարիներ առաջ, իրենք այդքան ուժեղ երևի չեն զգում իրենց համար օրինակ Հայաստանի ներսում ստեղծված ներքաղաքական իրավիճակի գնահատականները, երբ որ լսում ես, նկատում ես, որ իրենք 5-րդ շարասյունը չեն տարբերում, ասենք, օպոզիցիայից, չեն կարողանում, այդ ներբերանգները չի ընկալվում, եւ ոչ թե այն պատճառով, որ իրենք, ասենք, իրենք պարզապես հեռու են գտնվում հայաստանյան իրականությունից եւ իրենց գնահատականները այդ իմաստով ավելի արևմտյան դեմոկրատիական այդ նորմերին են ենթարկվում եւ շատ երևույթներ իրենք այդպես են մեկնաբանում։ Մերձավոր Արևելքի հայության տեսանկյունը այլ կարող է լինի, այսինքն մենք այստեղ երկար կարող ենք այդ բազմազանության մասին խոսել։ Պարոն Պապյան, իսկ դուք ինչպես եք կարծում, ինչ եւ ինչպես անենք, որպեսզի Սփյուռքը հաղթահարի Հայաստանի եւ հայկական հարցի վերաբերյալ իր կարծրատիպերը։ Եթե բացարձակ առումով մոտենանք հարցին, դա երբեք չի լինի, որտեղ ինչպես հայաստանյան հասարակությունը, այդպես էլ Սփյուռքի հասարակությունը արդեն նշվեց բազմազան է եւ մարդիկ հաճախ իրենց կրթական, իրենց ծագումնաբանական երկրի, իրենց խմբակային շահերի տեսակետից են նայում այդ հարցերին։ Ես սփյուռքահայ ընկերներ ունեմ, որոնք սերտ համագործակցության մեջ էին նախկին վարչակարգի հետ,
Բնականաբար այն ինչ որ կատարվում էր Հայաստանում 2 տարի առաջ, իրենք չէին ընդունում, որտեղ իրենք անձնական շահեր ունեին չընդունելու եւ մինչեւ մայր չեն ընդունում այդ փոփոխությունները, որտեղ իրենք համագործակցության մեջ էին նախկինների հետ։ Ինչ պիտի արվի։ Պիտի փորձել այն ինչ որ մենք անում ենք, եթե հնարավորություն ունենանք ավելի ընդլայնելու, այսինքն քայլ առ քայլ բացատրել, հասկացնել, որտեղ Սփյուռքի վերաբերմունքը, հատկապես ավանդական Սփյուռքի վերաբերմունքը Հայաստանին, դա հուզական վերաբերմունքը առաջինը, իրենց համար կարևորը, այսինքն երկիրը, Մասիսի պատկերն է, 2 շաբաթ, ասենք տարինեկան Երևանը շատ լավ է, աղվորը եւ այլն եւ այլն։ Իրենք այդ խորքային բաները չեն տեսնում, ինչ որ նախկին հայաստանցիները ավելի են իրազեկված եւ տեսնում են։ Մյուս կողմից այն է, որ կա ներշնչված բավականին տասնամյակներով Սփյուռքին, իսկ այդտեղ պիտի ասել, որ սովետական ռոպագանդան լավ աշխատել, այն մոտեցումը, որ առաջինը, որ Հայաստանը փրկվել է սովետա-բոլշևիկյան այդ ներխուժումով, իսկ իրենք ուրիշ բան են կոչում իհարկե, այսինքն եւ շատերը Սփյուռքի մեջ դրանից չեն ուզում հետ կանգնել եւ ուզում եմ շեշտել չեն ուզում բառը, որտեւ եթե իրենք ուզենան, այսինքն նայեն իրականությանը բաց աչքերով, լուրջ խնդիրներ առաջանալու, այսինքն Հայաստանի անվտանգության խնդիրը, այսինքն իրենք ասում են դե լավ, այն սևակտող ունի, ասում է շորթում են շորթեն, մենակ չմորթեն։ Իրենք համաձայն են, թող Հայաստանը շորթվի, ասենք ռուսական իմպերիալիստական շրջանից, բայց դա միևնույն է, չի մորթվի։ Իրենք ուզում են, որ իրենք ապրեն բարեկեցիկ, իրենք ապրեն ապահով եւ ժողովրդավար երկրներում, բայց դե ասում են դուք այդտեղ խելոք նստեք, մի վտանգեք հայրենիքի ապական, մի բան արեք։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Հետևաբար ես կարծում եմ այստեղ եւ Հայաստանի ներսում, այդ միայն Սփյուռքին չի վերաբերում։ Հայաստանում էլ նման խավեր կան, մարդկանց մեծ խմբեր եւ դրսում այդ բոլորին պիտի բացատրվի, որ պատրանքային անվտանգությունը ավելի վտանգավոր է, քան գիտակցումը, որ օրինակ քո անվտանգությունը խախուտ է, որտեղ երբ որ դու գիտակցում ես, որ խնդիրներ ունես, կամ դու կիսագաղութային վիճակում ես, դու քայլեր ես ձեռնարկում քո անվտանգությունը ամրացնելու, քո կիսագաղութային վիճակից դուրս գալու։ Իսկ եթե դու դա մերժում ես, ինչպես հիվանդն է մերժում իր հիվանդ լինելը չի կարող բուժվել, նույնպես էլ հասարակություն, եթե մերժում է նայել ճշմարտությանը, նա չի կարող դուրս գալ այդ վիճակից։ Պարոն Միխիթարյան, որքան ես հասկանում եմ, դուք արտագաղթի, եթե ոչ ամենանոր, ապա եթե այդպես պայմանական կարելի ասել, այս վերջին ալիքի ներկայացիչ եք եւ հայաստանցի եք դուք եւ ձեր ծագումով եւ ձեր մտածելակերպով եւ այլն։ Դուք ինչպես եք կարծում, Սփյուռքի որ մասը ի վիճակի է խորապես գիտակցել, թե ինչպիսի վիճակում է այսօր գտնվում Հայաստանը, ինչպիսի խորը ճգնաժամ է ապրում եւ որ մասը կարող է միանալ մեր ընդհանուր ազգային ջանքերին, որպեսզի երկիրը այս ահավոր վիճակից դուրս բերի։ Ձեր կարծիքով, դե դուք այնտեղ եք, մարդկանց հետ եք շփվում, նրանց կարծիքները գիտեք։ Այո, ես ձեզ կարող եմ ասել, վերջի 8 տարում, երբ որ հայկական վերածնունդը ստեղծվեց Լոս Անջելեսի մասնաճյուղում մասնավորապես, մենք պայքարում էինք նախորդ ռեժիմի դիմաց, օլիգարխիկ ռեժիմի դիմաց եւ փաստորեն այդ հողի վրա մենք շատ ենք շփվել համայնքի հետ եւ թե այն ժամանակ հեղափոխությունից առաջ թե հեղափոխությունից հետո մի քիչ պատկերացնում ենք իհարկե ինչա տեղի ունենում օրինակ հեղափոխությունից առաջ երբ որ մենք ցույցեր էինք անում տասնյակ ցույցեր ենք արել բազմաթիվ ցույցեր ենք արել հայկական մենք այստեղ հյուպատոսություն ունենք հյուպատոսության դիմաց եւ մարդիկ նույնիսկ անցնողները չէին հասկանում ինչու ենք այնտեղ հավաքվել, ինչ խնդրեմ կա Հայաստանում, նրանք նույնիսկ չէին կարող եմ ասել բոլորովին չէին հասկանում, նույնիսկ այդ կարկառուն այդ խնդիրները, որ օլիգարխիկ համակարգ կա Հայաստանում եւ պետք է ինչ-որ բան անել, նույնիսկ այդ ցայտուն օրինակը իրանց համար անհասկանալի էր։ Իհարկե այդ պարոն Պապյանը ասել եւ դա շատ է տարածված այստեղ, որ Հայաստանը իրենց համար ավելի շատ սիմվոլ է
ես սիմվոլ բանտ եմ օգտագործում, իրենց համար արձակուրդներ անցկացնելու շատ լավ տեղ է, շատ լավ, շատ հարմար, իրանք շատ սիրում են տասնյակ հազարավոր մենակ Լոս Անջելեսից ամեն տարի գնում են եւ իրանք այդպես են ընկալում, որ բայց ես մի քանի անգամ նշել եմ իմ ելույթներում, որ եթե վաղը Հայաստանը չլինի, այդ մարդիկ շատ հնարավոր է գնան Փարիզ ու ոչ մի տարբերություն չտեսնեն իրենց արձակուրդների բաներում, ասեն դե Հայաստանը չկա, ուրեմն չեն կարող գնալ, դե եկեք գնանք Փարիզ։ Այդպիսի շերտ կա սփյուռքահայերի։ Մենք պարզ պետք է հասկանանք, որ ինչքան մենք ասում ենք միանալ, համախմբել եւ այլն, նրանց չի հետաքրում դա ինչ որ դուք ասում եք։ Նորից եմ ասում, Հայաստանը իրենց հետաքրում է որպես արձակուրդային վայր, Հայաստանը չլինի գնան Փարիզ, տարբերություն չկա իրենց համար։ Դրա համար, երբ որ մենք այդ հետ գամ ակտիվիստներին, կա ակտիվիստների խումբ, իսկապես, մարդիկ, որոնք հասկանում են ինչա տեղի ունենում, գիտեք ինչ, բավականին մեծ է այն մարդկանց թիվը նույնպես, որոնք հասկանում են, թե ինչա տեղի ունենում Հայաստանում, բայց դրանք բաժանում են երկու մասի, մեծամասնությունը ոչ մի բան չի ուզում անի այդ ուղղությամբ, փոքրամասնությունը այդ ակտիվիստներն են, որոնք ուզում են ինչ-որ բան անել։ Եվ այդ փոքրամասնությունը, ասում եմ, տասնյակ ցույցեր արեց այն ժամանակ, մինչև հեղափոխությունը, երբ որ մենք ասում էինք խնդիր կա Հայաստանում, եկեք իրար հետ այստեղից էլ փորձենք օգնենք մեր հայրենակիցներին լուծել, անտարբերություններ եւ չէին հասկանում, դե զբաղված ենք եւ այլն, ինչ եք դուս եկեք փողոց, ինչ եք անում ես ստեղ, խայտարակ եք անում ես, հայկական սփյուռքը այդ նույն պատմություններն են, ինչ որ պարոն Ազատ Օրդուխանյանն էր ձեզ պատմում, այստեղ է նույն ձևի գալիս են, թե ինչու եք խայտարականում Հայաստանը դուք եւ այլն, բացատրում ենք, որ խնդիրներ ունենք պետք է լուծենք եւ հյուպատոսությունը դա քրեող տվյալ դեպքում քրեող օլիգարխիկ համակարգի ներկայությունն է փաստորեն, ներկայությունն է, դրա համար մենք այստեղ պետք է անենք որպես սիմվոլ վերցնելով հյուպատոսությունը, չէին հասկանում։ Հեղափոխությունը եղավ, տեսանք, որ բազմահազար մարդիկ դուրս եկան փողոց եւ տոնեցին այդ հեղափոխությունը, դա հույս ներշնչեց, որ մարդիկ գոնե հասկացան, որ փոփոխություն տեղի ունեցավ, մարդիկ գնահատեցին այդ փոփոխությունը եւ մարդիկ դրական գնահատեցին այդ փոփոխությունը, ուրախացան, որ քրեող օլիգարխիկ համակարգը գնաց եւ եկավ հեղափոխականները եկան։ Հիմա դրանից հետո մեր ցույցերը դադարեցրեցինք մենք եւ այսպես շանս տվեցինք նոր հեղափոխականներին իրենց գործը անել։ Դա բոլորին հասկանալի է, որ մարդիկ ժամանակ է պետք եւ հմտություն Եթե հմտություն չունեն, հույս ունենք կսովորեն, եթե ունեն ավելի լավ եւ այսպես մի 2 տարի անցավ։ Հիմա կարող ենք նոր իրավիճակը գնահատել այսպես, որ շատ-շատերը հասկանում են ինչա տեղի ունենում, նորից եմ ասում, շատ-շատերը ես միշտ նկատի ունեմ ակտիվիստներին։ Ակտիվիստները միշտ էլ հասկանում են Հայաստանում ինչա տեղի ունենում։ Շատ լավ իրանք հարգում էին Նիկոլին, շատ լավ հասկանում են ինքը ինչ անում ու շատ լավ հասկանում են ինչ չի անում։ Մնացածը մեծամասնությունը սփյուռքին, ինչպես չէր հասկանում քրեող օլիգարխիկ համակարգի ժամանակ այդ ցայտուն խնդիրները չէր հասկանում, նույնպես հիմա չի հասկանում։ Դե ասում են լավ է, էլի հիմա դեմոկրատական զարգանումը Նիկոլին չկապնեք, թող հանգիստ աշխատի, եւ դրա վրա հիմնվելով ես կարող եմ ասել, որ հիմա շատ քչերն են հասկանում այսօրվա խնդիրները։ Իրանք դեռ կարծում են հեղափոխական իրավիճակ է Հայաստանում, դեռ կարծում են ամեն ինչ հեղափոխական սցենարով է գնում եւ չեն նկատում, որ հեղափոխությունը դոփում է տեղում։ Այդ դոփում է տեղումը իրանք չեն հասկանում։ Շատ դժվար է այդպիսի բացատրական աշխատանք անել, որովհետեւ համայնքային այդպիսի հանդիպումներ չեն լինում, որ իրար հետ շփվենք եւ նույնիսկ վիճենք, եթե պետք է, ցույցեր չեն կանում եւ հիմա այդպիսի սառած վիճակ է։ Ակտիվիստները փոքրիկ խումբը շատ լավ հասկանում է ինչա տեղի ունենում։ Բոլորը շանս են տալի իհարկե, ես կրկնեմ դա, բոլորը շանս են ուզում տան պարոն Փաշինյանի կառավարությանը։ Շատերը չեն հասկանում, կարծում են ամեն ինչ իր հունով գնում է եւ մենակ փոքրամասնությունն է հասկանում, որ ինչ-որ խնդիրներ կան Հայաստանում։ Շատ տխուր բաներ եք ասում, պարոն Մխիթարյան։
Պարնակ, դուք երևի նկատել եք, որ այսօր պատահական չէ, որ մենք այս թեմաներն ենք ընտրել, որովհետև այդ չարաբաստիկ կորոնավիրուսը իհարկե շատ զգալի բացասական ազդեցություն է ունեցել ամբողջ աշխարհի վրա եւ Հայաստանի վրա մասնավորապես եւ մեր ազգային շահերի վրա։ Հիմա լսելով պարոն Մխիթարյանին, պարոն Շուգազյան, ես ճիշտ ասած բավականին այսպես տխուր հետևություններ եմ անում, որովհետեւ ստացվում է, որ սփյուռքահայության մեծ մասը, գերակշռող մասը Հայաստանը այնպես է ընկալում, ոնց որ պարոն Մխիթարյանը ասեց, գան ժամանակ անցկացնեն, այո, շատ լավ է, գեղեցիկ է, մեր հայրենիքն է, Արարատ սարը, Մասիսը եւ այլն, բայց եթե Հայաստանը չլինի, դե հիմի Հայաստանը չկա, կգնանք Փարիզ կամ կգնանք Մադրիդ կամ չգիտես ուր կգնանք։ Դա իհարկե ցավալի է այդ գիտակցելը, բայց դուք ինչպես եք կարծում, պարոն Շուգազյան, հիմա այդ ահավոր աղետից հետո, երբ կհաղթահարվի վերջին հաշվով հաղթահարվելու է, չէ՞ մի գեղեցիկ օր, մենք հույս կարող ենք ունենալ մեր սփյուռքահայ հայրենակիցների օգնության, հաջողության հետ կապված հույսեր կարող ենք ունենալ, թե պիտի ապավինենք բացառապես մեր ուժերի, մեր ջանքերի։ Ես կարծում եմ ուրիշ խմբեր նույնպես կան, այդ երկու խմբով չի սահմանափակվում սփյուռքահայությունը, որտեղ կա դեռևս հայությունից չկտրված մի շատ հոծ զանգված, որոնց համար հայկական ինքնությունը շատ կարևոր է, այդ ինքնությունը տարբեր ձևերով է արտահայտվում, կարող է լինի լեզու, կարող է լինի եկեղեցի, կարող է լինի ակումբ, կարող է լինի ինչ-որ հայկական անգամ ճաշեր, չգիտեմ, ինչ-որ ձևով ինքնության հետ կապված հայություն, իհարկե շատ առումներով ձուլված, բայց այդ մարդկանց, եթե իրենք ներքին քաղաքական հարցերը չեն հասկանում, դա դեռ մեղադրանք իրենց ներկայացնել պետք չի։ Դա մեր ժողովրդի մի հատվածն է, որ հեռացել է, բայց ինչ-որ կապեր պահել է, եւ մենք պետք է շատ նուրբ վերաբերվենք այն հանգամանքին, որ իրենք ամենօրյա հոգսերի տակ միգուցե իրենց երկրի խնդիրների, որտեղ մենք գիտենք, որ ամեն երկրում խնդիրներ կան, թե տնտեսական, թե առողջապահական, հատկապես այս կորոնավիրուսի հետ կապված մարդիկ իրենց առօրյա հոգսերի մեջ են եւ իրենք ինչ որ մի շատ փոքր մասով կարող է ժամանակ ունեն անգամ, որպեսզի տրամադրեն, ասենք, իմ հայաստանյան ներքին քաղաքական նրբությունները հասկանալու։ Դրա համար մեղադրելու չի շատ դեպքերում մարդկանց այդ հեռու մնալը։ Իհարկե ակտիվիստները մենք էլ նույն ճիշտ այդպես մենք որոնք ակտիվիստ ենք եղել Հայաստանում շատերս քաղաքական հալածանքների ենք ենթարկվել մենք չպիտի մեր մեջ որևիցե չարություն կուտակենք այն մեր հայրենակիցների հայաստանյան հայրենակիցների որոնք ակտիվ չեն եղել ենթադրենք ռեժիմի դեմ պայքարում դա մեր ժողովրդի մի հատվածն է ինչ պատճառով իրենք Մենք ի վերջո ինչ որ անում ենք, մենք անում ենք մեր ընդհանուր հայրենիքի եւ մեր ընդհանուր ժողովրդի համար։ Դրա համար մեկը շուտ, մեկը ուշ գիտակցում է, դրա համար մենք մի քիչ ավելի պետք է այսպես ներողամիտ ինչ որտեղ հասկացող լինենք այդ դրսևորումների նկատմամբ։ Ինձ թվում է, որ այս ջանքերը, որոնք այսօր մենք ենք գործադրում, ջանալով արտնացնել ազգային արժանապատվությունը, պետականության անհրաժեշտությունը, ազատ անկախ Հայաստան ունենալու անհրաժեշտությունը եւ այլն։ Եթե այդ ջանքերը սպառվեն եւ լինեն ապարդյուն, ապա արդյոք դա չի նշանակի, որ սա արդեն վերջն է մեր պատմության, դե որովհետեւ երկիրը վերջնականապես կկորցնենք, պետականության հերանեկարները այլևս ոչ այնքան կլինեն խավար, որքան ընդհանրապես կան հայտանան եւ ինչ պետք է լինի վերջը դուք լավատես եք բայց դուք նաեւ լավատես լինելու հետ միասին դուք նաեւ շատ բաներ գիտեք ինչպես եք կարծում ինչ կլինի վերջը ինչ է լինելու վերջը լավ է լինելու սկսենք դրանից բայց տեսեք հարցը շատ պարզ է ցանկացած հասարակության մեջ լինի հայաստանյան հասարակություն, լինի, չգիտեմ, Միացյալ Նահանգներում ապրող հայկական համայնք, հրեական համայնք, ռուսական համայնք, չգիտեմ, բան, մարդիկ 80-90%-ով զբաղվում են իրենց առօրյայով։ Եվ այդպես է եղել, այդպես էլ լինելու է։
Ամբողջ աշխարհում այդцև բան չկա, որ հասարակությունը մեծամասնությամբ, ասենք ապրի Ամերիկայում, մտածի Հայաստանի մասին, կամ անգամ Հայաստանի գյուղերում ապրի, ամբողջ օրը մտածի Հայաստանի մասին։ Պարզապես Հայաստանում ապրողը, երբ որ իր բիզնեսն է անում, իր այգին է մշակում, ինքը նպաստում է Հայաստանի զարգացմանը։ Սփյուռքայինը այլ վիճակ է, ինքը պիտի հատուկ ջանք գործադրի դրա համար, որպեսզի ինչ-որ մի ձևով նպաստի կամ հայության, կամ Հայաստանի, ասենք, զարգացմանը կամ մնալունը։ Դա ինքնին չի ստացվում։ Անկամ այն խումբը, որը Հայաստան գալիս է զուտ զբոսաշրջիկ, դա էլ մեծ նպաստ է բերում։ Իրականությունն ավելի է ուրիշ ձև է։ Իրականությունն այն է, որ մեծ մասը, Սփյուռքի մեծ մասը չի եկել Հայաստան երբևէ եւ չի էլ գալու։ Այն որ մենք ասում ենք 7 միլիոն սփյուռք եւ այլն, իրականությունը, ասեմ ձեզ, դա թիվ է։ Իրականությունը 2 միլիոն սփյուռք չկա, ռեալ, որ քիչ թե շատ շփվում է։ Ես կարամ Կանադայի օրինակը բերեմ, որը բավականին ակտիվ համայնք է, որտեղ նոր համայնք է, միջին արևելյան համայնք է եւ հայաստանցիներ, այսինքն թվերով այդտեղ մի 100,000 հայություն է, ու ես բոլոր կազմակերպությունների հետ շփվում եմ, ամեն տեղ գնում եմ, իրականության մեջ դու շփվում ես մինչեւ 5,000 հայության հետ, այն 100,000-ից 5,000-ը դա է իրականությունը։ Մնացած 95,000-ը ապրում է իր կյանքով, երբեմն կարող է ապրիլ 24-ին ինչ որ ցույցի դուրս գա, մի անգամ էլ կարող է, այսինքն ինչ որ մի հարցով բան։ Այո, իրանց ինքնությունը, պարոն Չուքաջյանն էլ ասեց, դրսևորվում է տարբեր ձևերով։ Եկեղեցու գնալու ձևով, տունը տոլմա ուտելով եւ այլն եւ այլն։ Դա կյանքի մենք դիսա ընդունենք որպես կյանքի բնական ընթացք։ Աշխարհում որևէ սփյուռք չի գոյատևում, հա, չի գոյատևում։ Բոլոր սփյուռքներն էլ եւ հայկական գաղթօջախներն էլ վերացել են, վերանալու է։ Պարզապես մեր խնդիրը ո՞րն է այստեղ։ Մեր խնդիրը հետեւյալն է, որ այն կար ժամանակահատվածում, քանի դեռ այդ սփյուռք այդ համայնքները գոյություն են ունենալու, այնպիսի իրավիճակ ստեղծել, որ դրանք պատղավորվեն, արդյունավորվեն հայության, իսկ մենք շատ կուզենք նաեւ Հայաստանի համար։ Այսինքն լինի այդ սերտ կապերը, լինեն ներդրումները, լինեն բան, թե չէ ի վերջո եթե մենք նայում ենք վերջնական, ոչ մի սփյուռք էլ չի մնալու, այդ պարզից պարզ է։ Այսօր երրորդ սերունդի ամերիկացի ընտանիք դուք ձեր չեք գտնի։ Ես շատ եմ շփվել, ապրել եմ իրենց տները։ Ես տեսել եմ, թե մարդիկ ոնց են արկղի մեջ հավաքում ֆոտոները եւ պարզապես թափում հին երկրի ֆոտոները, այսինքն Խարբերտի, Սեբաստիայի եւ այլն, որտեվ իրենց համար դա արդեն կորած, մոլորված ինչ որ անհայտ բան է, այդ սերունդները այդպես է։ Դրա համար խնդիրը հետեւյալն է, որ այ մենք այս նոր մարտահրավերներին ոնց են կարողանալու դիմակայել։ Հիմա ասել, որ մենք այսպես կարող ենք մեր խմբով մեծ ազդեցությունած ոչ, պետությունը եթե ճիշտ քաղաքականություն իրականացնի, մասամբ, կրկնում եմ, մասամբ կարող է որոշակի արդյունքներ ունենա այս հարցում, բայց մեծ առումով դա չպետք է լինի հատուկ մեզ թվում է մենք սփյուռքի հետ պիտի աշխատանք տանենք եւ լավ կլինի։ Հիմնական աշխատանքը Հայաստանի վրա պիտի լինի։ Այսինքն եթե սփյուռքահայը տեսնում է Հայաստանը որպես բարեկեցիկ երկիր, որպես առաջընթացներ ունեցող երկիր եւ այլն, ես դրսում հարազատներ ունեմ, խոսում ես երիտասարդի հետ, ասում եմ լսի, անցյալ տարվա 50 լավագույն, ասենք աշխարհի գյուտերից, որ գրանցվել են, ասենք 25 Իսրայելն է արել։ Հայաստանը վերջի 10 տարում ինչ գյուտ է արել, որը գրանցվել է համաշխարհային մակարդակով որպես բարձր գյուտ։ Հասկանում եք, նոր սերունդին դու չեք կարող Մեսրոպ Մաշտոցով եւ Նարեկացիով բավարարել, նա այլ բաներ է ուզում։ Այլ բաներ ասում, սա է հարցը։ Եվ այստեղ պետության դերակատարությունը շատ մեծ է։ Ցավոք սրտի մեր պետությունը եւ այս նոր կառուցվածքն էլ որ Սփյուռքի հետ բանի մենք տեսնում ենք, ոչ արդյունավետ է, չի կարողանում այս աշխատանքը։ Եվ պարզեր որ չէր լինելու։ Քանի դեռ Հայաստան, այ մենք էլ եկանք մեր հիմնական թեզին, ինչքանով է Հայաստանը անկախ։ Այս հարցն է, որտեվ եթե անկախ է, ինքը կկարողանա գրավիչ լինել սփյուռքահայ երիտասարդության համար։ Եթե սփյուռքահայը ընկալելու է Հայաստանը որպես ինչ-որ մի ացանցիալ որևէ ուժի եւ բան, ինչի պիտի ինքը իր հայությունը պահպանի։ Պիտի շատ լավ հասկանանք, որ նախկին համակարգը սփյուռքի կառուցվածքը որ կար, միջին արևելյան, որ իրենք ապրում էին ասենք համայնքներով, որոնք գետոներ էին։
ապրում էին եւ հայապահպանությունը այդտեղ բավականին ինքնստինքյան էր ստացվում եւ իսլամական աշխարհում։ Այսօր հայությունը ցավոք սրտի վերջի փշուրներն է միջին արևելքի արդեն մաշվում։ Տեսակ Լիբանանում ինչա կատարվում, այսինքն Սիրիան այդ մյուս երկու ամենամեծ եւ հզոր համայնքները այլևս կարող ենք ասել դատապարտված են։ Հետևաբար պիտի կենտրոնը տեղափոխվել է երկու երկիր։ Միջին բան արևելքից դեպի Միացյալ Նահանգներ եւ Ռուսաստան։ Եվ այս երկու երկրներն էլ այսօր դիմակայության մեջ են եւ այս էլ իր խնդիրներն է առաջացնում։ Այնպես որ մենք պիտի փորձենք ազդել պետական քաղաքականության վրա, իսկ պետական քաղաքականությունն էլ պիտի փորձի Սփյուռքի նկատմամբ ավելի մի փոքր այլ քաղաքականություն իրականացնի։ Կարծում եմ այստեղ կարևորը արդյունքն է, ոչ թե հուզական պահերը։ Այսքանը։ Պարոն Պապյանի բերած Իսրայելի օրինակը ինձ մի բան հուշեց։ Այ եկեք փորձեք երեքդ էլ պատասխանեք նույն հարցին։ Մի քանի տասնյակ դար առաջ, մեր օրերից առաջ հրեաները կորցրեցին իրենց պետականություն։ Ամեն ինչ կորցրեցին, ցիրուցեն եղան, ամեն մոլորակով մեկ, եւ միայն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո 1947 թվականից 0 տեղից, դատարկ տեղից ստեղծեցին իրենց պետությունը, եւ ինչպես պարոն Պապյանը քիչ առաջ նշեց, դա հզոր պետություն է, իրոք շատ հզոր աշխարհի հզորագույն պետություններից մեկը։ Ոչ միայն հզորագույն, 7-րդ երջանիկ երկիրն է։ Դե տեսնում եք։ Երջանկության հետևից նաև։ Այդ շատ կարևոր հանգամանքներ են, այո։ Հիմա տեսեք, նրանք 0-ից մեկնարկեցին։ Մենք հիմա լավ թե վատ, ինչ որ նորագույն պատմության մեջ ինչ որ ստարտի համար ավելի բարենպաստ պայմաններ ունենք։ Նույնիսկ այսօր, երբ այդ վերջին 30 տարիների ընթացքում երկիրը թալանվեց, մարդկանց իրավունքները ոտնահարվեցին եւ այլն, բայց եւ այնպես մենք ինչ որ ունենք տարածք, մենք ունենք ինչ որ պետականություն, ինչու եմ ասում ինչ որ, որովհետեւ այդ ամենը իհարկե այնքան էլ հստակ չէ։ Հիմա եկեք պատասխանենք այդ հարցին։ Այ հրաները ստեղծեցին իրենց հզոր պետությունը։ Մենք այսօր կարող ենք ոչ թե իրենց օրինակով, այլ ուղղակի թասիբի ընկնելով, էլի, այսպես ժողովրդական լեզվով ասեմ, մենք կարող ենք նման հզոր պետություն ստեղծել։ Հզոր գոնե այն առումով, որ այդ պետությունը լինի անկախ, ազատ, ինքնիշխան, արժանապատիվ, պահանջատեր։ Երկու կողմից մոտենամ այդ հարցին։ Առաջի կողմը նա է, որ երբ որ Իսրայելը ստեղծվեց, նա չստեղծվեց ամբողջ բոլոր հրեաների կողմից, նա ստեղծվեց այդ հարցով մտահոգ խումբի կողմից։ Այն մարդիկ, որոնք եկան եւ անապատում առաջի ցիցը խփեցին, նրանք գիտեին, որ պետք է անապատում ապրեն, առանց ջրի, առանց ուտելիքի եւ սկսեն 0-ից ստեղծել։ Այդ մարդիկ իհարկե մնացած հրեաները իրենց տանը հանգիստ ապրում էին, բայց այդ փոքրամասնությունը, երբ որ այդ ցիցը վերածեց գյուղի, գյուղը վերածեց գործարանի եւ այլն, մնացածը հասկացան եւ միացան։ Ուրեմն այդ առաջամարտիկների հարցը շատ կարևոր է այդ հարցերում։ Դրա համար Հայաստանում օրինակ ծառայողների խումբը շատ կարևոր է եւ կարծում եմ այն հին քրեա օլիգարխիկ համակարգից իհարկե դա սպասելի չէր, նոր վիճակում իհարկե սպասելի է եւ խմբերը պետք է առաջ գան եւ ես բևեռին տեսնում եմ հենց այդպեսի խումբ, որը պետք է առաջնորդի։ Ուրեմն ես մոտենում եմ այդ հարցին, որ անպայման չի բևեռի մեջ լինեն ամբողջ հայությունը դեռ կարող է նույնիսկ քնած լինել եւ ինչպես ասեցինք, այսօրվա պրոբլեմները նույնիսկ չտեսնել, բայց բևեռը պարտավոր է այդ պրոբլեմները տեսնել եւ առաջնորդել լուծումներ առաջարկել, դա շատ կարևոր է, բացի քննադատությունից լուծումներ պետք է առաջադրվի եւ մի քանի լուծում պետք է իրականացվի։ Երբ որ այդ առաջի սեպը դառնում է տունը դառնում է գյուղ, բոլորը տեսնում են։ Ես կարծում եմ բևեռն էլ պետք է այդ առաջի սեպը արդեն վաղուց խփել է իհարկե, բայց պետք է շարունակի տուն սարքել, որ տունը գյուղ դառնա։ Ամայի, եթե վերցնենք Իսրայելի օրինակի վրա, ամայի երկրորդը էֆեկտիվության հարց կա, որ ես միշտ զարմանում եմ, որ Հայաստանում այդ էֆեկտիվություն բառը շատ քիչ է արտասանվում։ Օրինակ վերցնենք գիտությունը, ես գիտնական աշխատել եմ թե Հայաստանում, թե Միացյալ Նահանգներում,
Եվ շատ լավ հիշում եմ, որ ամբողջ գիտությունը հիմնված է ռուսերեն լեզվի վրա։ Ես չլինելով արտասահմանում սովետական միության մեջ հասկանում էի, որ այդ ինֆորմացիան ստանում էինք, ուսումնասիրում էինք, ժամանակ էինք տրամադրում, գրքեր էինք կարդում ամբողջ ռուսերենի վրա եւ մեր գիտական ամեն ինչը հիմնված է դրա վրա։ Երբ որ ես եկա Միացյալ Նահանգներ, ես կարծում եի ես շատ առաջնադեմ գիտնական էի, պարզվեց երկու աստիճան հետ եմ ես Միացյալ Նահանգների իմ կոլեգաներից։ Պարզվեց, որ անգլերեն լեզվով գիտությունը այնքան առաջ է անցել, որ ես չգիտեի դրա մասին պարզապես, ես ինձ ենթադրում էի, որ ես լավ գիտնական եմ։ Եվ ես սկսեցի նորից վերապատրաստվել, որ հարմարվեմ նոր մակարդակին։ Տեսնում եմ նույն կախվածությունը ռուսերեն լեզվի հետ եւ ռուսերեն լեզվով գիտություն անելու հետ։ Երբ որ ապագաութացում ենք անում, եկեք սկսենք, ոչ թե սկսենք, հարցերից մեկը հենց գիտությունն է, ոչ մի խնդրեմ ես չեմ տեսնում Հայաստանում գիտությունը ռուսերեն լեզվի փոխարեն անցնի անգլերեն լեզվի։ Այս տարբերությունը կստանան փոխանակ ամբողջ գիտության 1%-ը ռուսերենով է, մնացած 99%-ը կսկսեն կարդալ, գիտության 99%-ին կսկսեն ծանոթանալ մեր գիտնականները։ Ես տեսնում եմ, որ երիտասարդները եւ միջին տարիքի շատ են կենտրոնացած անգլերենի վրա, տեսնում են դրա արժեքը, բայց նրանք դեռ պայքարում են հին սովետական մտածելակերպի հետ, որ Ռուսաստանը շատ գիտական հաջող երկիր է, մենք ռուսերեն գիտենք, շատ հեշտ է եւ մենք գիտություն ենք անում։ Ոչ նրանք գիտություն չեն անում, դուք նոր ասեցիք, որ ոչ մի գյուտ կարելի է նշանակալից համարել Հայաստանում տեղի չի ունեցել, եւ ես հիշում եմ ինձ, մենք երկու սերունդ հետ ենք իսկական գիտությունից, ռուսականի վրա շփվելով։ Ես դες իմ կոնկրետ օրինակն եմ տալիս։ Պետք է անցնել անգլերենի, որ այսօրվա ինչպես դες ասեմ, որ օրինակ iPhone-ը վերցնենք, 14-րդ համար 14 համար operating system-ն է գալու մի քանի ամիս հետո։ Պատկերացրեք, մենք հիմա նստած գիտություն անենք Հայաստանում 11-րդ տարբերակի վրա։ 12-ը չգիտենք, որ կա, 13-ը չգիտենք, որ կա, 14-ը արդեն դուրս է գալի, մենք չգիտենք ու ամբողջ մեր առավոտվանից երեկո մեր գիտնականները իրանց ջանքերը թափեն, որ հին բանի վրա աշխատեն։ Քանի որ չգիտեն, որ կա 14-րդը կոպիտ ասած, կամ 13-րդը նույնիսկ տվյալ դեպքում արդեն դուրսն է։ Ես կարծում եմ, որ ոչ մի խնդրեմ չկա, հանդարտ շատ հանգիստ ձևով դա բացատրենք եւ անգլերեն լեզուն, որպես գիտնականների համաշխարհային լեզու, ոչ թե որպես Միացյալ Նահանգներ, ոչ թե որպես Ռուսաստանի հակառակորդ եւ այլն, այլ որպես գիտնականների համաշխարհային լեզու անգլերենը դպրոցից հայերենի պես պետք է սովորեն։ Եթե մարդիկ գիտեն գիտնականները առանց անգլերեն իմանալու, միշտ հետադիմացական հետ են մնալու գիտությունից, միշտ չեն կարող նրանք ռուսերեն միայն իմանալով հասնեն ժամանակակից հաջողությունների։ Դա անհնար է։ Ես իմ կաշի վրա դա զգացել եմ։ Ուրեմն ոչ մի խնդրեմ չկա այսօր անգլերենը սարքել բարձրագույն դպրոցներում եւ միջնակարգ դպրոցներում շատ կարեւոր եւ այդպես ուսուցանվող լեզու, որը ապագայում մարդկանց, նույնիսկ գործարարներին, պատկերացրեք գործարարը եթե անգլերեն գիտի եւ ռուսերեն, նա ռուսերենի իմանալով Ռուսաստանի հետ է գործանում, անգլերեն իմանալով ամբողջ աշխարհի։ Ես հիմա լսում եմ չինացիներին Չինաստանից, որոնք անգլերեն են խոսում, իհարկե շատ մեծ акցենտով, եւ հիշում եմ 30 տարի առաջվա Չինաստանը։ Նրանք 30 տարի մեջները ծալած բան են, գյուղատնտեսությամբ են զբաղվում։ Հիմա մարդը կանգնած է անգլերեն լեզվով, ինձ բացատրում է, որ 500 կմ/ժ արագությամբ գնացք են հորինել։ Ես հարց եմ տալի, եթե նրանք մնային միայն չինարեն լեզվի մեջ, նրանք կարողանային 500 կմ/ժ արագությամբ գնացք հորինել, երբեք։ Ու գնացքները միշտ Եվրոպայում էին հորինում, գիտենք Siemens-ն է Գերմանիայում եւ այլն, պարզվեց հիմա ամենաարագ գնացքը Չինաստանն է անում։ Եվ նա ընդունեց, որ անգլերեն լեզուն բացեց իր
քաղաքացիների համար մարդիկ սովորեցին 30 տարում ահռելի իրանց գիտությունը առաջ գնաց 30 տարի առաջ իրանք երևի Հայաստանից էլ ավելի քիչ գիտություն ունեին հիմա երևի համար երկու գիտական երկիրն է աշխարհում որտեղ առաջինը միշտ Միացյալ Նահանգներն են ապա գյուղատնտեսում ենք խոսում եւ այլն այդ ռուսերեն լեզվի եւ հայերեն անգլերեն լեզվի տարբերությունը էֆեկտիվության մարդիկ հասկանում են եթե ռուսերեն ամբողջ օրը ռուսերեն սովորես ամբողջ օրը ռուսերեն գրքեր ստանաս դու սովորում ես գիտության 1%-ը եթե նույն ջանքերը ամբողջ օրը դու թափես անգլերեն սովորելով ու անգլերեն գիտական գրականություն կարդաս դու շփվում ես ամբողջ գիտության 99%-ի հետ որն է ձեռնտու քո ժամանակը ծախսես ինչպես ես դու ուզում այդ ժամանակը ծախսես Պարզի որ ավելի լավ է 99%-ի հետ գործ ունենաս դա այդ գաղութացում որ ասում ենք դա նույնիսկ այդ գիտության մեջ ես տեսնում եմ այդ խնդրեմը ես տեսնում եմ որ դա սահմանափակում է մեր գիտնականներին թույլ չի տալիս որ իրանք ամբողջ աշխարհի հետ շփվեն պետք է իրանք գնան Գերմանիա ու անգլերեն լեզվով գերմանացի գիտնականի հետ խոսան նրանք որ գնան Գերմանիա չեն կարող ռուսերեն խոսալ գերմանացի գիտնականի հետ անգլերենը դա մենակ Միացյալ Նահանգներն ու Բրիտանիան չեն անգլերենը նաև գիտական լեզուն է գերմանացու հետ շփվելու համար Դրա համար այդ ապագողացում, որ ասում ենք, ես տեսնում եմ օրինակի համար շատ հասարակ այդ խնդիրը, որ մենք ոչ մեկին պետք չունենք հարցնելու, ոչ մի լրացուցիչ ֆինանսներ պետք չի, ինչքան կրթության վրա ֆինանսները, նույն ֆինանսները պետք է մի քիչ վերադասավորել, լրացուցիչ ոչ մի բան պետք չի, եւ մեր գիտնականները կստանան 1%-ի փոխարեն 99%-ի հնարավորություն ավելի էֆեկտիվ գիտնական լինելու Ես ուրախ եմ իմիջիալոց ասում եմ, ընդգծում եմ, որ Հայաստանում երիտասարդությունը այդ արժեքը տեսնում է արդեն անգլերենի, բայց դա ես չեմ տեսնում, որ գրքերի վերածվի, ես չեմ տեսնում թարգմանությունների վերածվի։ Դրա համար էլ դեռևս ես դժբախտաբար պետք է ասենք, որ անցյալ տարվա հաջողությունների մեջ հայկական գիտնականների անունները չկան։ Այո, պարոն Մխիթարյան, շատ ճիշտ եք, շատ հարցերում ճիշտ եք, բայց չպետք է մոռանալ նաև, որ այդ ռուսերենը, որի մասին դուք ասում եք, Մեզանում արմատավորվել է եւ տարածվել է 7 տասնամյակ շարունակ, պատկերացնում եք, դա այնքան էլ հեշտ բան չի, հիմա վերցնես ռուսերենից անցնես անգլերենի, ինչպես դուք եք ասում, չնայած դրա անհրաժեշտությունը որևէ կասկած չի առաջացնում, իհարկե չի առաջացնում։ Ինձ թվում է առաջնահերթ հարցը, այնուամենայնիվ դա ապագաղութացումն է, մենք մինչև չապագաղութացվենք, մենք չենք կարողանա ռուսերենից անցնել անգլերենի, որովհետև մեզանում ռուսերենը մնալու է ճնշող, ռուսերենը մնալու է առաջնային, այնքան ժամանակ մինչև մենք կախված լինենք Ռուսաստանյան իմպերիայից, այսօրվա Պուտինյան իմպերիայից։ Բայց եւ այնպես նորից վերադառնամ իմ նախորդ հարցին, պարոն Չուկաջյան, այդ համեմատությունը հрьяաների պատմության եւ ճակատագրի եւ մեր պատմության եւ ճակատագրի հետ համեմատության ֆոնին դուք ինչպես կգնահատեք մեր ապագան, մեր հերանեկարը, այսինքն այն ինչի համար մենք պայքարում ենք ձեզ հետ միասին այդ նույն բևեռի շրջանակներում, ես նկատի ունեմ ապագաղութացում, ազգային արժանապատվություն եւ այլն։ Խնդրեմ պատասխանեք։ Իսրայելը եւ Հայաստանը, երբ որ համեմատում ենք որպես պետականություններ, նրանց ծնունդը տարբեր ծննդաբանություն, տարբեր ձևով է ծնվել այս պետությունները։ Հрьяաները 17-րդ դարի վերջին չէին ապրում Իսրայելում եւ իրենք բնակավայրերը սիոնիստները առաջի բնակավայրերը ստեղծեցին, կիբուցները ստեղծեցին, հետո պայքարեցին այդտեղ մինչև երկրորդ համաշխարհային պատերազմի այդ արհավիրքից դուրս եկած հոլոկոստի եւ այլն պայմաններում իրենք ծնեցին պետություն։ Մենք խորհրդային միության տարածքում իբրև թե հանրապետություն էինք, բայց իրականում մենք գավառական մեր մոտ այսպես գաղութ էր եւ այդ գաղութը սկսվեց երբ որ տրոհվեց մենք անկախություն ստացանք եւ այդ անկախությունը ծնվեց հենց այդպիսի մետրոպոլիայից անկախություն նվաճելով։ Դրանք տարբեր ձևով են ծնվել։ Հայաստան Սփյուռքը այդ իմաստով լրիվ ուրիշ ձևով է ստեղծվել, հատկապես հին Սփյուռքը, դա ծնվել է ուրեմն Օսմանյան կայսրության ցեղասպանության հետևանքով եւ այդտեղ այդ տարբերությունը, որը կա մեր պատմական եւ հրեական ժողովրդի պատմության մեջ տարբեր ուրեմն հետագծեր է ստեղծում պետականության ստեղծման հետ կապված։ Մեզ շատ ավելի օգտակար է
ես կարծում եմ այն երկրների փորձը, ովքեր հաջող ապագաղութացվել են հենց Ռուսաստանից եւ այդ երկրներն են, որ մեր համար շատ կարեւոր է հասկանալ, թե իրենց հաջողությունները ինչի վրա են հենվում, թե սկսած առաջի համաշխարհային պատերազմից հետո օրինակ Ֆինլանդիայի օրինակը, որը 2-3 միլիոնանոց երկիր էր, բայց 3 անգամ պատերազմ ունեցավ Խորհրդային Միության հետ եւ դիմացավ այդ պատերազմներին։ Հետո այս վերջի շրջանի փորձառությունը թե Ուկրաինայում, թե Վրաստանում եւ լավ եւ վատ օրինակներով պետքա էլի այդ դասերը մենք կարողանանք առնել։ Իհարկե հрьяաներից սովորելու բաներ կա։ Հрьяաներից շատ բան ունենք սովորելու, ինչպես որ իրենք են մեզնից սովորել։ Ես էս փոխադարձ բան է եղել։ Օրինակ ես կասեի, որ այստեղ հետաքրքիր ձևով պիտի հակաճառեմ պարոն Մխիթարյանին լեզվի հետ կապված հարցերում, որտեղ հрьяաների մոտ օրինակ հիշում եք, իրենք խնդիր ունեին լեզուն վերստեղծելու, իրենք կորցրել էին լեզուն եւ իրենք ստեղծեցին շատ ուժեղ ինքնություն հրեական, ինքնություն ուժեղացրեցին հենց լեզվի նկատմամբ հարգանքը մեծացնելով։ Դա երբևիցե չէր հակադրվում, ենթադրենք օտար լեզու սովորելու փորձերին, իրենք բազմալեզու միշտ ժողովուրդ են եղել, բայց իրենք միշտ որպես արմատ, որպես դաստիարակություն, ոգեշնչման աղբյուր Իսրայելը վերցրել է եբրայերենը եւ եբրայերենի այս ուժը շատ կարեւոր է, որպեսզի հասկանանք այդ ոգեշնչող ուժը, դաստիարակիչ ուժը կամային հատկություններ դրսևորելու համար նաեւ գիտության ասպարեզում։ Այսինքն ես դեմ չեմ օտար լեզուներ սովորելու, առավել ես ինքս էլ մի քանի լեզու տիրապետում եմ եւ գիտեմ ինչքան կարեւոր է ժամանակակից մարդը, հատկապես անգլերենը պետքա տիրապետի, իհարկե, եթե ուզում է հաջողություններ ունենալ գիտության ասպարեզում, բայց ազգային լեզվի խնդիրը շատ կարեւոր է։ Մեր մոտ որպես ապագաղութացվող գործընթաց ազգային լեզվի ուժեղացման խնդիրը նույնքան կարեւոր է, ինչքան ոչ թե նույնքան կարեւոր, այլ ավելի կարեւոր է, անգամ քան այսօր օտար լեզուների հարցը։ Տեսեք, այսօր օրինակ ազգային ժողովը քննարկում էր հեռուստատեսության մեջ օտար լեզուների հեռարձակման ժամանակ հայերեն տիտրերի խնդիրը եւ ես կարծում եմ դա շատ կարեւոր որոշում էր, որ անցկացվեց եւ իսկույն ռուսական դեսպանատունը արձագանքեց, հարձակվեց, պահանջեց, որ Հայաստանում պետական լեզուն, ռուսերենը պետական լեզվի կարգավիճակ ստանա։ Իհարկե պետական չհաշվեց, պարզապես կարգավիճակ ստանա։ Կարգավիճակ, պետական կարգավիճակ։ Էս է խնդիրը, որ պետական կարգավիճակը դա նշանակում է, որ իրենք անգամ չեն գիտակցում, որ Հայաստանը անվերադարձ կերպով բռնել է անկախության ճանապարհը եւ ուժեղացնելու է իր ինքնությունը եւ իր տնտեսությունը եւ ամեն ինչը հենվելով հենց սեփական լեզվի հարգանքի վրա։ Եթե ունես այդ հարգանքը, հետո ուրիշ լեզուների նկատմամբ էլ բնականաբար պիտի հավասար պայմաններ ստեղծես, որպեսզի ժողովուրդը կարողանա օգտվի համաշխարհային քաղաքակրթության այն գանձարանից, որը միայն օտար լեզուներով կարող է ունենալ։ Անկասկած, այստեղ շատ կարևոր է լեզվի հանգամանքը, բայց ես կուզեի ընդգծել հենց Իսրայելի օրինակը, որ իրենց այդ հաջողությունները, այդ հաջողությունների հիմքում ձեր ասած այն առաջամարտիկներն էին, որոնք թողեցին իրենց այսպես ասած բարվոք պայմանները, եկան շատ ծանր պայմաններում ստեղծեցին հրեական ինքնություն, հրեական լեզու եւ դրանից հետո գրավիչ երկիր դարավ, սիրեցին անապատը եւ ամբողջ այդ անապատը դարձրեցին օազիս եւ սիրելի դարձրեցին բոլորի համար։ Հիմա մեր ինչ դաս է դա մեր համար։ Ես կարծում եմ, որ մեր համար եւ Սփյուռքի համար շատ կարեւոր է ընդհանուր ապագա ունենալու տեսլականը։ Այսրա մասին շատ քիչ է խոսվում, որ մենք եւ աշխարհի վիճակը այսօր շատ հիվանդագին է եւ այս կորոնավիրուսը ընդամենը այսպես լակմուսի թուղթ է ցույց տալու համար, որ ամբողջ մոլորակն է հիվանդ, մենակ Հայաստանը չի հիվանդ։ Եվ այդ հիվանդությունների այսպես հիվանդությունից հետո այդ առողջ վիճակը, որի համար ամբողջ աշխարհում որոնում է գնում, մենք Հայաստանը նույնպես պիտի այդպիսի առողջ ամբիցիա ունենա, առողջ վստահություն ունենա, որ իր երկրում կարող է այնպիսի երկիր ստեղծել, որը գրավիչ դառնա եւ սփյուռքահայերի եւ ոչ միայն սփյուռքահայերի համար։ Ես անպայման ընդգծում եմ, որ եթե մեր երկրի հաջողությունը պետք է հենված լինի իր գրավչության վրա, որ մենք կարողանանք
լավագույն ուղեղների համար անգամ Հայաստանը գրավիչ լինի, որ պետք է գան Հայաստանում աշխատեն եւ ինչպես որ եղել է, դա նորմալ բան է, որ ուրիշ ազգեր նույնպես ապրեն Հայաստանում։ Մենք ինչու ենք պատկերացնում, որ միայն մենք 99%-անոց հայ ժողովուրդը այստեղ որևիցե վտանգ չկա, որևիցե օտարազգի, այսպես որպեսզի մեր ինքնությանը վտանգեն։ Բայց մենք պետք է գրավիչ երկիր դառնանք այնպես, որ եւ մեր շահերը այնպեսին լինի, որ մենք կարողանանք օգտագործել նաեւ մեր սփյուռքահայ եղբայրների տաղանդը եւ ծառայեցնել երկրին։ Նույն սփյուռքահայերն էլ պետք է շահագրգռված լինեն։ Հետո առասարակ որ ասում ենք սփյուռքահայ հայաստանցի մի քիչ արդեն հնացած է այս հասկացողությունը, որտեղ հիմա օրինակ Գուրգեն Մխիթարյան հանդես է գալիս որպես սփյուռքահայ, բայց իմ համար ինքը հայաստանցի է, որովհետեւ ես իրեն Երևանից գիտեմ, որպես երևանցի տղա։ Մյուս կողմից Հայաստանում, ասենք Ժիրայր Սեֆիլյանն ինչ է, սփյուռքահայ է, ոչ, իհարկե, ինքը արդեն հայաստանցի է։ Այսինքն, այս բաժանում արհեստական է սփյուռք Հայաստան։ Մենք հայկական աշխարհ ունենք այսօր, եւ այդ նոր պատկերացումները ցանցային ձևով պետք է պատկերացնենք։ Հայաստանը պետք է լինի այդ ցանցի, այսպես գլխավոր պրոտոկոլ տվողը, այսինքն ամբողջ ցանցին բոլոր այդ սփյուռքահայ համայնքները իրենց բոլոր բազմազանություններով, տարբերություններով հանդերձ պահպանելով այդ բազմազանությունը, դա մեր հարստությունը պիտի լինի։ Մենք պետք է ցանցը ստեղծենք, ամրացնենք այդ ցանցը իշահ ամբողջ հայության եւ իշահ Հայաստանի։ Մեր այսօրվա զրույցի մասնակիցը պարոն Մխիթարյանը երևանցի տղա է, ասեմ հետևյալը, որ իհարկե մեր երևանցի տղայի այն միտքը, որը վերաբերում է ժամանակակից գիտությանը եւ այդ գիտությանը ծանոթ լինելու համար անհրաժեշտ անգլերեն լեզուն, իհարկե որևէ կասկած չի առաջացնում։ Բայց գիտեք ինչ, եկեք փորձենք ունքը բուժելիս այնպես չանենք, որ աշկն էլ հետը հանենք։ Բոլորի համար պարզ է ու հասկանալի է, բոլորը դա գիտակցում են, այդ թվում նաեւ մեր երևանցի հարգարժան պարոն Մխիթարյանը, որ ռուսաց լեզուն համաշխարհային գրականության մեջ շատ մեծ դերակատարություն ունի եւ պատահական չէ, որ ռուսական դասական գրականությունը դասվում է ամենաբարձր աստիճանի, այսպես գնահատականների արժանանում։ Բայց ես այլ բան եի ուզում հասկանալ եւ ինձ թվում է պարոն Պապյանը այստեղ ավելի ճիշտ ու ավելի այսպես մատուցվող, հասկացվող պատասխան կտա։ Ես նկատի ունեմ, ենթադրենք, որ մենք զրոյական աստիճանի վրա ենք, չունենք մենք պետականություն, երկիր ունենք, հա, տարածք ունենք, բայց պետականություն չունենք։ Այդ ստարտի մասին եմ ես ասում, զրոյական ստարտը եւ Իսրայելի զրոյական ստարտը։ Բայց ի տարբերություն այդ իսրայելական ստարտի մենք արդեն ինչ որ նվաճումներ ունենք եւ ոչ թե ինչ որ նվաճումներ, այլ բավականին հզոր նվաճումներ ունենք։ Այդ թվում նաեւ ոչ բարով այսպես խորհրդային տարիներին ձեռք բերված մեր նվաճումները նույնպես չպետք է մոռանանք։ Այդ տեսանկյունից դուք ինչպես եք գնահատում մեր ազգային պետություն ստեղծելու հեռանկարը, պարոն Պապյան։ Իհարկե տարբեր գործոններ կա, այդ թվում նաև գիտության զարգացման համար, իհարկե անգլերենը շատ կարևոր է, ես միանգամայն կիսում եմ այդ տեսակետը, որտեղ ես ինքս անցել եմ դրա մեջով, լինելով արևելագետ, բավականին լավ ուսուցիչներ ունենալով բան, հետո երբ որ ես գնացի կանադական եւ ամերիկյան գրադարաններում համալսարանական խորացա, հասկացա, որ մենք ինչքան իսկապես հետ ենք, սա շատ կարևոր հանգամանք է եւ պատահական չէ, պարոն Չուկասյան դա նշեց, որ Եվգենի Պրիմակովը այս նոր նշանակ, որ եկավ Ռոսատրուդիչսկի ղեկավար, առաջին իսկ հայլը նա այն արեց, որ եկեք ռուսերենին տվեք կարգավիճակ, որտեղ իրենք լավ են հասկանում, որ դա այն պարանն է, որով կապում են հայերին։ Գրականությունը համաձայն եմ ռուսական, դա ուրիշ հարց է։ Թող մարդիկ սովորեն ռուսերեն, գրականությունը կարդան, Դաստոևսկի, Պուշկին ուրիշ է, ինչպես Միացյալ Նահանգներով են անում։ Բայց երբ որ մենք խոսում ենք գիտության լեզվի մասին, դա միանշանակ անգլերենն է։ Օրինակ, եկեք գործնական հարցը տանք։ Ես երբ որ ասենք Հայաստան վերադարձա եւ այսօր ապշած են, ինչու են հայկական հեռուստաալիքները, ամերիկյան ֆիլմերը, ամերիկյան հաղորդումները ցուցադրում ռուսերեն թարգմանությամբ։ Չէ՞ որ մանուկը, մեծը սովորում է լեզուն լսելով։ Թողեք ամերիկյան ֆիլմը անգլերեն լինի, չգիտեմ, National Geographic-ի հաղորդումը անգլերեն լինի, Wildlife անգլերեն եւ սովորեն։ Եվ սա էլ դիտավորյալ արած։ Հատուկ եւ պատահական չէ, որ Ռուսաստանում
Դումայի մակարդակով քննարկում են, որ օտար լեզուների հատկապես անգլերենի դասավանդումը, եթե ոչ արգել են, նվազեցնեն, իրենք հասկանում են, որ այդ լեզուն եւ գիտության լեզուն է, եւ նաեւ աշխարհին բացվելու լեզուն է։ Սա շատ կարևոր հանգամանք է այստեղ։ Երբ որ մենք ասում ենք ապագաղութացում, դա քայլ առ քայլ է լինում, ոլորտ առ ոլորտ, այս կարևոր ոլորտներից մեկը այդ թվում մասնագետների։ Պարոն Վարդանյան, մենք բազմաթիվ անգամներ ենք իրար հետ խոսել հայկական երկաթուղու կամ այսօր հարավկովկասյան երկաթուղու մասին, չէ՞։ Բայց այդ ինչի են ռուսները վերջի 10 տարում չեն հայ մասնագետների տանում վերապատրաստման, առաջ որ տանում են Ռոստով եւ Սանկտ Պետերբուրգ, չեն տանում վերապատրաստման, այլ իրենց մարդկանց են ուղարկում այստեղ եւ մեր գրպանից մեկին 5 աշխատավարձ վճարում։ Հենց դա է, ասենք կտրել, դատարկել Հայաստանը այդ մասնագետներից, լինի գիտության, լինի արհեստի եւ այլն, դա հենց գաղութի մակարդակի իջեցումն է եւ այստեղ առաջնային է։ Հիմա մենք ասում ենք Իսրայելը զրոյց է, Իսրայելը զրոյց չի սկսել։ Իսրայելը նույն ձևի ապագաղութացման խնդիր է անցել, բայց ի տարբերություն, որտեղ ենթամանդատային Պաղեստինը որտեղ կար, որ գալիս են, հիշենք, որ անգամ իրանց ներգաղթ չէր թույլատրվում։ Հրեաները չէին կարողանում ներգաղթել, ի տարբերություն մեզ, որ դռները բաց է, իսկ իրանք ամեն տեսակի բանով գալիս էին։ Բայց խնդիրը հետևյալն է, իմ կարծիքով, արտաքին քաղաքականության մեջ է։ Իսրայելը չէր դառնա Իսրայել, եթե ինքը ճիշտ քաղաքակրթական եւ արտաքին քաղաքական կողմնորոշում չունենար։ Առ այսօր Իսրայելի պաշտպանությունը բանակը տարեկան 3-ից 4 միլիարդ դոլար օգնություն է ստանում Միացյալ Նահանգներից։ Դա միայն բանակը։ Հասկանում եք, չէ՞, դա գիտության ինչպիսի հսկայական հնարավորություն է։ Այսինքն իրանք մի ոլորտում այնքան փող են ծախսում, որքան մեր մոտ 10 տարվա մեջ չենք ծախսում։ Հիմա շատ այստեղ մի ուրիշ վտանգավոր բան կա կապված այդ լեզվի ուսուցման հետ, որը շատ լավ բան է, ես էլ կողմնակից եմ։ Բայց քանի դեռ Հայաստանում գիտությունը չի եղել առաջնահերթությունների մեջ, մենք ունենանք այն ինչ որ ունենք American University of Armenia-ի հարցով, այսինքն ամերիկյան համալսարանի հարցով, երբ որ շրջանավարտների մի զգալի մասը լեզու սովորելով կապեր Հայաստանով, Հայաստանում տեղ չգտնելով ինքնա դրսևորվելու, բայց արդեն իմանալով լեզուն լքում է Հայաստանը։ Այսինքն մենք եթե մենք զուգահեռ դա չանենք, այսինքն լեզվի ուսուցման հետ միասին արժանավոր աշխատավարձով եւ ինքնադրսևորման հնարավորությամբ չկարողանանք Հայաստանում ստեղծել գիտություն եւ տեղեր, բոլորը լքելու են Հայաստանը։ Այսօր տեսեք մենք այդ ունենք IT ոլորտում, տեղեկատվական ոլորտում մենք ինչ ունենք։ Մասնագետները հասնում են ինչ որ մակարդակի, արդեն հետո թողում գնում են Հայաստանից, որովհետեւ արդեն այլևս չեն կարող։ Ի տարբերություն շատ երկրների, մենք դա չկարողացանք անել, կրկնում եմ, ինչու չկարողացանք, որովհետև մեզ մոտ ղեկավարությունը իմ կարծիքով առ այսօր յոլայի քաղաքականություն է կատարում։ Այսինքն յոլա գնանք էլի, այսպես մի բան, տեսեք, այս հեղափոխական իշխանությունը ինչ առաջնահերթություններ է իր առաջ դրել։ Ծիծաղելի առաջնահերթություններ են։ Ամերիկացի մի միտք ունեն, ասում են think big, մեծ մտածի։ Եթե մենք մեծ չմտածենք, մեծ խնդիրներ առաջ չդնենք, դնենք առօրյա խնդիրներ լուծելու, որը անում է մեր այսօրվա իշխանությունը, որը արել են նախկինները, մի բան էլ թալանել ենք։ Մենք չենք կարող բան անենք, որևէ արդյունքի հասնենք։ Սա է խնդիրը։ Եվ որևէ հստակ բան ես օրինակ անձամբ չեմ տեսնում։ Ես այն օրը նայում եի, այսինքն բանի քննարկում կար կապված էներգետիկ ոլորտի զարգացման վերաբերյալ Հայաստանում մինչև 2036 թիվը։ Դա ծիծաղելի է, այսինքն դա հետընթաց է։ Այսինքն այն ինչ որ մերոնք նախատեսում են, ինչ անել մինչև 2036 թիվը Հայաստանում։ Այսինքն եթե մեր նպատակները սխալ են դրված, մենք երբեք չենք հասնի մեր նպատակակետին, ասել ենք այդ համեմատությունը, մենք ինչքան էլ ջանասիրաբար այսօր թիավարենք, մենք այս նավի թիավարներն ենք, եթե նավապետը նավը տանում է սխալ ուղղությամբ, մենք չենք հասնի մեր նպատակակետին։ Այս ամբողջի հարցն է, կկարողանանք մենք բան անենք, քաղաքակրթական ճիշտ կողմնորոշում ունենալ, որտեվ այո, ես ինքս Հայաստանի բացարձակ անկախության կողմնակիցներից եմ, բայց այդ բացարձակը հարաբերական է եւ կա փուլ, որ այդ դու փուլը պիտի անցնես սեպը սեպով հանելու քաղաքականության միջոցով, որ քեզի ստեղծի այդ պայմանները, որ դու կարողանաս
հաջորդ մակարդակին հասնես։ Գիտեք, հրթիռները ոնց է, չէ, հրթիռը ունի երկու շարժիչ։ Մի շարժիչը ինքը միանում է, գցում է որոշակի բարձրության վրա եւ որոշակի արագություն հավաքում, հետո դրանից հետո միանում է երկրորդ շարժիչը եւ արդեն հիմնական ուղղությունն ու արագությամբ է գնում։ Այ մենք առաջի աստիճանի համար, այդ հրթիռի մեր պետականության համար դրսի աջակցության պետք ունենք։ Մենք մեծ ներդրումների պետք ունենք, իսկ մեծ ասելով խոսքը գնում է հետեւյալը, առնվազն տարեկան մի քանի տասնյակ միլիարդ դոլարի մասին է խոսքը գնում։ Այսինքն, սենց ասենք, 10 տարվա համար մեզ առնվազն 100 միլիարդ դոլարի ներդրում է պետք։ Կկարողանանք դա ապահովենք։ Երկիրը ապագա կունենա, մարդիկ էլ կգան, սիրով կիբուցներ էլ կսարքենք, կվերադառնան եւ այլն։ Չէ, մենք խոսակցության մակարդակից ավել չենք կարողանենք, որտեղ հայրենասիրությունով երկիր չեն պահում։ Հայրենասիրությունով կարելի է կարճաժամկետ եկան, եղավ հեղափոխություն։ Հայրն ասել մարդկանց տեսա, վերադարձան։ Եվ ինչ։ Մեծ մասը թողեց գնաց, որտեղ բնականաբար պայմաններ չկան, աշխատանքի պայման չկա, կրթության պայման չկա, այս պայման չկա։ Ինչու չկա, որտեղ չկա այդ ներդրումը, որ պիտի դրվի, այս ամբողջ հարցը։ Մեր ամենամեծ ձախողումը այս 2 տարվա, այնա որ մենք չկարողացանք որևէ լուրջ ներդրում ապահովել։ Իսկ ներդրումներ կարելի ապահովել միայն այնտեղից, որտեղ այդ փողերը կա եւ ներդրումները։ Էլ եկանք նրան, իսկ այդ քաղաքակրթական կողմնորոշումը հնարավոր է, եթե երկիրը ապագաղութացվի։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորիդ, որովհետեւ շատ հետաքրքիր մտքեր լսեցի ձեզանից, բայց երբ Պարա Պապյանը հիշատակեց այսպես կոչված Հարավկովկասյան երկաթգիծը, ես գիտեք ինչ հիշեցի։ Մի քանի տարի առաջ մի պատկառելի տիկին, որը այն ժամանակ Ռուսաստանի գիտության եւ կրթության նախարարն էր, մեզ հայերիս առաջարկեց հրաժարվել մեր Մեզրոպատար Այբուբենից եւ այցնել Կիրիլիցայի։ Դե պատկերացնում եք այդ մարդկանց մտածելակերպը, այսինքն այդ տիկինը, որը զբաղեցնում է բավականին բարձր պաշտոն Ռուսաստանի գիտության եւ կրթության նախարար, նա գաղափարել չունի, որ մեր Մեզրոպատար Այբուբենը ստեղծվել է 1600 տարուց ավելի առաջ, քան այն ժամանակ ոչ Կիրիլը կար, ոչ Մեֆոդիը կար, ոչ էլ իրանք ընդհանրապես նախատեսված էին, պլանավորված էին, այսպես ասենք, էլի։ Իհարկե մենք հրաժարվեցինք այդ առաջարկությունից, բայց ամփոփելով մեր խոսակցությունը ուզում եմ ասել հետևյալը, գիտեք ինչ, մնանք հայ, միշտ մնանք հայ եւ չմոռանանք մեր արժանապատվությունը։ Եվ մենք Բևերի նախաձեռնող խմբի մասնակիցները, այսօրվա զրուցակիցներից 3-ս մենք այդ նախաձեռնող խմբի անդամներ ենք, կներդնենք բոլոր մեր ջանքերը, կօգտագործենք բոլոր մեր գիտելիքները, ամբողջապես մեր եռանդը, մեր ունակությունները, ամեն ինչ որ կկարողանանք, մենք կներդնենք, որպեսզի, ինչպես Արա Պապյանը նշեց, Հայաստանը դառնա նորմալ, բարգավաճող, լուսավոր երկիր, որ մարդիկ գան այստեղ, ոչ թե որպես զբոսաշրջիկներ, կան քյաբաբ խորոված ուտեն, դոլմա ուտեն, թողեն գնան, ասեն, բա մենք պատմական Հայաստանում ենք եղել, չէ, որ ձգտում ունենան, գան այստեղ ապրելու, եւ ես օգտվելով այն հանգամանքից, որ մեր այսօրվա զրուցակիցների թվում է նաեւ Ամերիկա բնակ մեր հայրենակիցը, երևանցի Գուրգեն Մխիթարյանը, կոչ եմ անում մեր սփյուռքահայերին, ոչ միայն ամերիկահայերին, այլ ամբողջ աշխարհի սփյուռքի հայերին կոչ եմ անում։ Եղբայրներ եւ քույրեր, մտածեք, մի մոռացեք, որ Հայաստանը ձեր մայրն է, որ Հայաստանը ձեր հայրենիքն է։ Եվ մենք բոլորս միասին, միահամուռ ջանքերով միայն կարող ենք անել այնպես, որ մեր երկիրը դառնա հպարտ, արժանապատիվ եւ որը կարժանանա ամենայն հարգանքի ամբողջ աշխարհի կողմից։ Շնորհակալություն ձեզ ձեր այսօրվա մասնակցության համար, պարոնայք, առողջ եղեք, լավ եղեք, ցտեսություն։